Ուրեմն ես նայեցի, մեր մոտ ճանախել կա, լորիել կա, հորացել կա, թե՞լ պանիրել կա, ովարից բերեմ։ Նոր ասացինք, ընդհանուր դիր մի հատ ապսեի մեջ, բայց հորացը թող պարտադիր լինի, բեր։ Ու բեր։ Բարի։ Լիմոնադ բան ունեք։ Այո։ Դե ես բնական հյութերի հետ միասին մի քանի հատ գազովի ջուր բեր քո ճաշակով, գնա, գնա բեր։ Որից ելակ թարխուն տանձի դեղցի, ելակը համովա, թարխունը կանաչա, տանձինը սառնա, դեղցին է էժա։ Այդքան քո ճաշակով ամեն մեկից երկու-երկու հատ բեր, գնա բեր։ Բարի, բայց հիմա դարդս ուրիշա, ինչ անեմ, սկզբից լիմոնատները բերեմ, թե պանիրը բերեմ։ Կամ եթե լիմոնատները բերեմ, ութած բանա, ինչ անեմ, ձեռքով բերեմ, թե չալարեմ, իջնեմ Պովրի մոտից, այն մեծ սինիներից վերցնեմ, շարեմ վրեն, հետո բերեմ, թե սկզբից պանիրը բերեմ։ Բայց ախր պանիրը մինչև աղաջրից անեք, մի հատ ուրիշ ամանի մեջ դնեք, հետո նորից լվանանք, ես հաստատ կհասցնեմ, համ ելակը, համ թարկունը, համ տանձը, համ դեղցը բերեմ։ Տանձից հիշեցի, համ դուրսը ունենք, համ յաշիկների մեջ, հիմա չգիտեմ որը բերեմ, սառը բայց տանձ, թե տաք բայց դեղց։ Բարո, ես այսքան ուշադիր հորս չէի լսի, հա՞։ Արա։ Այո։ Անունդ ո՞նց է։ Սիփան։ Դո լսի այ Սիփան։ Այո։ Այ հորը տասցուն մերն է։ Մերսի։ Արա։ Այո։ Կողմնորոշվի ու գնա բեր, արա։ Մեզ տղա ես ամեն դեպքում ստեղից, որ դուրս ես գալիս, հայլու դեմը կանգնի, երկար քեզ նայի ու վերջնականապես կողմնորոշվի, արա։ Հեսա նայեմ։ Արագացի շուտ։